Կարիերայի սկզբում նա ընդամենը Փերիս Հիլթոնի ոճաբանն էր ու զգեստապահարանի պատասխանատու, բայց ընդամենը մի քանի տարում այնպիսի հաջողություն գրանցեց, որ շատերը զարմացան։ Քիմ Քարդաշյանն այսօր արդեն աշխարհի ամենահայտնի կանանց մեջ է։ Նա կայացած փաստաբան է, բիզնես լեդի, բազմազավակ մայր ու հայտնի միլիարդատեր։ Երբեմն լսում եմ կարծիքներ, որ դե ինչ ա արել, չէ՞, եւ ինչ ա արել, իսկի մի հատ տեսեք, քանի նման կին կա, որ նման հաջողությունների է հասել։ Ինքը եզակիներից ա, որ թե կարողացավ սոցիալական ցանցերը օգտագործել ճիշտ որպես գործիք, հա, վաճառքի։ Հայտնի մեգաաստղի կյանքն ու կարիերան բոլոր մանրամասներով, հայտնի ու մինչև այժմ չհրապարակված փաստերով հայերեն է ներկայացնում Newmag հրատարակչությունը, թիմ «Մերկ, ճշմարտություն»։ Գրքի հեղինակը Շոն Սմիթն է, թարգմանել է Լիլիթ Գրիգորյանը, խմբագրել Տաթևիկ Նալբանդյանը։ Մասնագետները ընդգծում են, թիմ ինքն նարկում են, քննադատում, բայց ամենից հաճախ կրկնօրինակում։ Քարդաշյանի ոճը, հագուստն ու դիմահարդարումը մշտապես ուշադրության կենտրոնում են։ Շատերն են կամահրանքով խոսում նրա ստեղծած արտաքինի կամ ինչ է արել, որ կիմը, որ դառնա այդպիսի ուշադրության կենտրոնում լինի, բայց ես համաձայն չեմ այդպիսի համահարական վերաբերմունքին, որովհետև ես ձեզ առաջարկում եմ մի տեստ։ Ապատկերացրեք, որ այդ փարթամ մարմնաձևերը մեկ ուրիշի վրա ինչ կստացվեր, գրոտեսկ, բայց քիմի վրա դա այդպես չէ, քիմի դեպքում դա այդպես չէ։ Մի տեսակ հին հոլիվուդյան տիպիկ անացիություն է նրան։ Քիմ Քարդաշյանը առանձնանում է նաև բազմաթիվ սիրավեպերով ու ամուսնություններով։ Նրա ամենահայտնի սիրավեպերից մեկը Ամերիկայի ամենահարուստ ծևամորտ աստղի հետ էր։ Ամուսնությունից հետո երկու աստղերի կարողությունը աճեց երկրաչափական պրոգրեսիայով։ Քիմն ու Քանյեն էլ հայտնվեցին Թայմի ամենազդեցիկ մարդկանց ցուցակում։ Հենց Քանյե Ուեստի հետ էլ Քիմը առաջին անգամ եկավ Հայաստան։ Աշտանային պատերազմի ժամանակ էլ Արցախին օգնելու համար Քիմը նվիրաբերեց $1 million. I will be donating $1 million to assist their efforts on the ground and invite you to join me. Քիմի կյանքի բոլոր այս մանրամասները Newmag-ը հայերեն է ներկայացրել Էվոկաբանկի աջակցությամբ։ Մեր ամբողջ թիմը առանձնահատուկ համագրանք ունի Քիմի նկատմամբ, եւ մենք բարբերաբար անդրադառնում ենք Քիմին, օրինակ Քիմի մանուշակագույն լուքերին, եւ բնականաբար բոլորս շատ լավ հասկանում ենք այն, ինչ կապված է Քիմ Քարդաշյանի հետ, միշտ ունենում է առանձնահատուկ մեծ հետաքրքրություն, բոլորը ուզում են իմանալ, ինչ է կատարվում Քիմի շուրջ, եւ բացառություն չէ լինելու նաեւ գիրքը, եւ որոշեցինք լինել գրքի հովանավորը։ Քիմ Քարդաշյանը 2021 թվականի աշխարհի ամենահարուստ կանանց ցուցակում է։ Forbes-ը նրան ներառել է միլիարդատերերի շարք։ 2022-ի տվյալով նրա կարողությունը $1.8 միլիարդ դոլար է։ Արփի Մուրադյան, ժամը լրատվական։